La der lagana butto skisi. Օրդնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերգինս ես, սուրբ եղիցի անունքո, եկեսե արքայությունքո, եղիցին գամքո, որպես հերգինս և երկրի, ըս հաց մեր հանավազոր դուր մեզ այսօր, և թող մեզ ըս բարդիս մեր, որպես և մեկ թողունք մերոց բարդաբանած, և մի դանիրս մեզի փորձություն, այլ բրգյաս մեզի չարե, զիկոյ արկայություն և զորություն և բարք հավիդյանս հավիդենից ամեն, իմաստություն, որ Հիսուս դուր մեզ իմաստություն, ըսպարիս խորհել և խոսել և գործել առաջիկո համենայն ժամ, իչար խորհրդոց, իպանից և իգործոց, բրդյազ մեզ, և որ միակո արարացոց և մեզ պազմամեղացս ամեն։ Քեզի կուղեմ աղոտ կստեր, հայտնի ինձի կուգամ կտեր, ու ճամփաներդ սորվեցուր ինձի և առաջնորդե, որ անխախտ մնամ ճշմարտությանդ մեջ, որովհետև ունես ասվածս իմ բրգիչս, և ես քեզի վստահած եմ միշտ, դեր հիշե, որ դու միշտ կտած ու ողորմած ես, ները այն մեղքերն ու հանցանքները, որ իմ մատղաշ տարիներուս գործած եմ, և հիշես իս դեր ողորմությամբդ, որովհետև բարի ես, իրոջ ճամպաները սեր ու հավատարմություն են, անոնց, որոնք իր ուղթը և պատվիրանները կպահեն։ Եկեք ասո ողորմությունը նաև խնդրենք, որ իր անսահման ողորմությամբ և կտությամբ մեզ սորվեցնե իր ճամպաները, որպես այդ ճամպաներու մեջ կալենք, իր պատվիրանները պահենք, և ըստ այնմ արժանի լալու այն հավիտենական կյանքին, որ դեր ինքը խոստացած է դալ բոլոր անոնց, որոնք հավատքով, ճշմարտությամբ ու վստահությամբ իրենք ապավինին։ Դեր Oh.
Սաման սիրույթ և հոգածությանը դիպրև արդայդություն, աշխար գրգեցիր կու միազին որդիտ, մեր դերն ու պրգիչ Իսուս Քրիստոսը, մեր մեղկերու կավության և թողության համար, ուստի գաղոտենք եկ խնդրենք ես մեով երդնավոր հայր, կու ներումիտ ծողովը սրպե միտի մակրվինք, լվա և ծունեն ավելի ջերմակ պիտենես մեզ։ Թողոր իրավես այս սերդողություններ արիտը լան մեզ մեզ յուրականչուրին։ Արիտը լան ավաշխարության, զղջումի խոստովանության, արիտը լան առավել և սկեզ ճանչնալու, կո այրական սերդ և հոգածությունը դվայելելու համար։ Ինչպես անցյալին այսօր եւս Քո այրական սերդ և հոգածությունը ցույց կտաս մարդկության, փող հնչեցնելով, նշաններ դալով, ազդարարելով, որպեսի վերադառնանք, որպեսի զղջումով և ապաշխարությամբ կարենանք հավիտենական կյանքը ժառանգելու, որպեսի վերադառնանք քեզի և զղջումով ու ապաշխարությամբ մեղքեր ու քավություն և թողություն ծերծկենք։ Ուստի մեր աղոտքն է, որ պանաս մեր ականչները, մեր աչկերը, մեր կարծրացած, կարացած հոգիները պշրես, որպեսի իրավես կարենանք ու ներկայությունը տվայելել, որպեսի իրավես լսենք ու պատկամներըդ, դեսնենք նշաններըդ և անով դարձիկանք։ Ինչպես անցյալին խոսեցար Երեմիա Մարգարեի ճամփով, այսօր նույն պատկանները ուղես մեզ մեր յուրաքանչյուրին։ Հոգ չէ, թե ինչ ժամանակահատվածի մեջ կապրենք, թվականները չեն կարևորը, այն մարդկային ամբողջ նկարագիրը, մարդկային ամբողջ մտածելակերպը, ինչպես անցյալին այսօր եւս, հերու քեզն է, հերու ճշմարտութենն է, հերու լույսեն, այն ճշմարիտ լույսեն, որ աշխարհ եկավ մարդիկը լուսավորելու, բայց մենք ավելի նախընտրեցինք խավարը։ Ուստի մեզ նայիր ու ողորմությամբդ և կտությամբդ։ Ուդև անոր համար է, որ աշխարհը վրգեցիր ու միածին որդիդ, որպեսի ով որ անոր հավատա չկորսվի, հավիտենական կյանք ունենա։ Այս այդով գաղոթենք և կխնդրենք ով երդնավոր հայր, հիշես այն բարական, Էրնես անուն ծարատ, հոգի պրգություն դուր, մտքի հոգի լուսավորություն դուր, հոգի բժշկություն շնորհել, և մանավանդանեկան բարակային մխիտարություն, համբերություն, որպեսի գարենան այս դժվարին ճանապարհով անցնի ու առաջնորդությամբդ։ Ինչպես նաև գաղոթենք բոլոր անոնց համար, որոնք տակավին խավարի մեջ են, խարխապումի մեջ են, նեղության դժվարության մեջ են, քո այրական սիրովդ և հոգածությամբդ նայել յուրաքանչյուրին։ Եվ մենք միշտ պիտի բարավորենք ամենասուրբ երրորդությունդ, Հայր, որդի և Սուրբ Հոգի, այժմ են մինչև հավիտյանս։ Ամեն։
Բարի երեկո ցեզի։ Արիթո մանդրադարձանք այն երևույթին, թե ինչպես անցյալին, երբ որ Իսրայելի ժողովուրդը դուրս եկավ Եգիպտոսեն, անավադային թափառումներու ընթացքին 40 տարիներ, որ անավադի թափառումներ պիտի ունենային, այդ արիթով հատուկ փողի ցայներ կային, որում պետք է վարժեր ժողովուրդը։ Այսինքն փողի ցայներ կային, որոնք կհիշեցնեին, երբ որ այդ ցայնը լսեին, ուրեմն այդ ցայնը դոնագադարության ցայն նշում էր, հիշեցում էր։ Մեկ այլ ուրիշ փողի ցայնը պիտի հիշեցներ որպես պատերազմի ցայն։ Մեկ այլ ուրիշ փողի ցայնը պիտի հիշեցներ պաշտամունքի համար պատրաստվելու։ Այսինքն տարբեր արիթներով նույն փողը պիտի հնչե, բայց տարբեր ցայներ պիտի հանե։ Այնպես ինչպես երբ որ այսօր աշակերտները գվարժվին դպրոցի ներս, ահազանգի, ալարմի, fire alarm գոչվածը, որ երբ որ գսե firefighter-ներ գուքան, հրշեջներ գուքան, որպեսի աշակերտները սորվին, որ այսինչ ցայն եթե լսեն, սպոսանքի զանգի ցայնը չէ, հավա թուրս գալու, փախուստի, ապահով տեղ գտնելու համար է։ Եվ ադորամալ այդ վարժությունը, որ գնենք քոնե դարին մեկ անգամ, որպեսի անով իրական չվարժվի աշակերտին ուսանողին, ական չվարժվի։ Նույն ձևով ալ ասված ինք փողի ցայներով ուզեց վարժեցնել իր ժողովուրդը, որպեսի երբ որ այդ փողի ցայնը լսեն, իմանա գիտնա, թե ինչ արիթով է այդ փողի ցայնը։ Պատերազմի համար է, պաշտամունքի համար է, դոնագադարության փողի ցայն է, որպեսի ըստ այնը նաև ինքը պատրաստվի։ Եվ ճիշտ այդ փողի ցայնին իբրև նշան կամ մեկ արդայությունը այսօր մենք դարձյալ կտեսնենք Երեմիայի մարգարեության մեջ 6-րդ գլուխ, այսինքն ոչ թե փողի ցայն է դոնագադարության, ոչ թե փողի ցայն է պաշտամունքի դաջար երթալու կամ դոնիմը հիշատակումը, այլ փողի ցայնն է, որպեսի փախուստ է Իսրայելի ժողովուրդը այդ քաղաքեն, որովհետև պատերազմի է, որ պիտի պատրաստվին։ Այն իմաստով, այսական պատերազմը ոչ թե Աստծո կողմէ պատրաստված պատերազմ է թշնամին թեմ, այլ ընդհակառակը ասված ինք է, որ այդ թշնամին ոտքի կհանե, որպեսի քա եւ Իսրայելի ժողովուրդը գոդորե։ Եվ այդ գոդորածին համար քանի մարիտներով հիշեցուց Տերը նախ իբրեմ նշան տալու իր ժողովրդին, մարգարեին ճամպով ասելու համար քնասյա ժողովրդին, որտեղ այդ ժողովրդին գլխուն ինչ պիտի կա, հարված, գոդորած։ Իսկ եթե հարց տան, ինչու են այս գոդորածները, եթե ոչ քու անօրենությանը պատճառով, քու մեղքերուտ շատությանը պատճառով։ Որտեղ հաճախ սիրել են մենք այնպես մը կգարցենք, որ մեր գլխուն եկած փորձանքները ուրգեոր չգիտես երկինքեն ինգած փորձանքներ են։ Ուրգեոր չգիտես մենք տունը նստած հանկիստ հանգած փորձանքը մեր տունը եկավ։ Գմորնանք սակայն մեր ամբողջ անցուդարձը մեր մարդկային թրվածքին, գմորնանք ամբողջ թրվածքը մարդկային հասկացողության, թե երբ որ սկսած էր տրակտային բարդեզի այդ վիճակի մեջ, երբ ու կան գսելու համար թե եթե երբեք աթամը ինքը մեղքը կործեց, մեր մեղքը ինչ էր, մեզի ինչ, աթամը ինքը մեղքը կործեց, ինքն է որ գրե, պետք է գրե այդ պատիժը, մեզի ինչ։ Եվ ադորամար անցել շաբաթ մենք օրինակը վերցուցինք, երբ որ այսօր անանքիս կլանք, հաջող այդ անանքստությունը ուրգե գուկա, հաջող այդ անանքստությունը գուկա մեզ մեր, որտեղ մեր իմյուն սիստեմը, թերմատրովականությունը այնքան լավը չէ, որպեսի մեզ պաշտպանե, հաջող նաև հիվանդություններ գուկա մեր շրջապատեն, չէ՞, ադորամար երբ որ անանքիս տենք փոխանցի հասկացողություն մգա, մի մոդենա, որտեղ հիվանդ եմ կփոխանցվիս, ուրեմն ո՞վն է, ով է մեղադրյալու, որում մեղադրեմ, որ ինչու հիվանդ ես, եւ այդ հիվանդություն ինձի բերի։ Հաճախալ գսենք այդպես, շատ լավ էինք, այսինքն դու նկացինք, հիվանդ եղան, եկան, երեխաները լավ էին, դպրոց կացին, հիվանդացան, եկան, որ մեղադրենք, որ երեխան է, որ հիվանդ է, եւ ադիկա այսպես ասած թադաբարդենք եւ բացենք։ Նույն հասկացողությամբ նաեւ ամբողջ մեր կյանքի դրվածքը, բայց հարցը հետեւյալն է, հարցը հիվանդության մասին չէ այնքան, որ կան խոսքը, այլ ազդարարության մասին է, որ դեր ինքը գազ դարար է, աստանշաններ գուտա,
Adigalla pogits aynov, adigalla harvatsnerov yev aysor tsamok sirga et bolor vorpes inch karnenk meng. Hajav karnenk vorpes phnagan aghetner. Փնության կողմը եկած հարվածներ, չէ՞, եթե երկրաշարժն է, եթե հրաբուխն է, եթե չգիտեմ ցունամին է, եթե ինչ որ փնության հետ կապված երևույթներն են, գուկանք եւ գսենք անոն փոլորն ալ բնական աղետներն արդեն պիտի լայն, որտեվ անցյալին ալ եղածին այսօր ալ պիտի լան, վաղն ալ միսօրն ալ պիտի լան, այսպես կբացատրենք եւ այս է մարդկային մեր դրամապանությունը։ Բայց երբեք հարց կուտամ, ինչու չրեղեղներ կան, ինչու երկրաշարժները կան, Երբ որ ամեն ինչ տեսա, որ ասված բարի է, ես չվերադառնամ ծնոտոց գիրքի բացատրության։ Այսօր ինչ է իրավիճակը, երբ որ նկատի ունենանք Երեմիայի մարգարեությունը եւ 6-րդ գլուխ, երբ որ Տերը գազ տարարե, որ այն ժողովուրդը թարցիկա, թարցի, ուրեմն գնշանակե այդ հարվածները սիրելիներ, որքանալ պատճական միջոց ըլլան, որ Տերը գոգտակործե, Խորքի մեջ աբաշխարության արիթ են։ Աբաշխարության արիթ են, դիրոջ վերադառնալու արիթներ են։ Այո, միգուցե ցևը, արտահայտությունը, մեթոդը, որ գոգտագործվի, գծավցնե հաճախ։ Չէ՞, գնեղացնե հաճախ։ Ինչպես որ երբ որ բժիշկի գետան եւ բժիշկը մեզի թերաճարը պիտի դա որ գլենք, այսօր թյուրին գլենք եւ այդպես էլ մեզի կներկայացնեն։ Թերեր կան ինչ սահուն բուլգուտաս։ Արած սական այդ թերերը ինչպես գուլ գուտային։ Օրը փորձեցեք անտիբայոտիկը փոշի ընել եւ այդպես գուլ դալ։ Լեղի է, թարն է, դժվար թե գուլ տանք, բայց փուժի չէ։ Նույնպես այլ գնշանգը հարվածները, որ գուքան հաջախ մեր գլխուն, փորձանքներ, դժվարություններ, նեղություններ, թե գուզ ետերվեք բաճական կգարձվի, սական խորքի մեջ արիտներ են աբաշխարության։ Զղջումի եւ խոստովանության, որովհետեւ երբ որ խոսքով չհասկացավ այս ժողովուրդը, քանի արիտներով խոսեցավ Տերը մարգարեներու ջամփով, եւ մանավանդ այսօրվա հատվածի մեջ կսե, «Անոն ինչու՞ մտիկ ջրին իմ դված պատկաններուս, որովհետեւ անոնց ականջները անթլփադ են»։ Ականջները անթլփադ են, թրփածված չեն։ Եվ հիմա պիտի ասեմ, ի՞նչ կապ ունի թրփածությունը ականջին հետ։ Ականջը չէ որ կթրփած են։ Բայց հետաքրականը այն է, որ այստեղ ու կա մեզի դալու արիտ, մտածելու արիտ, թլփադության իմաստին մասին։ Թլփադություն միայն արդակին երևույթը չէ, ինչ որ հաջող այդպես կգարձեր Իսրայելի ժողովուրդը, որպես նշան Աստծո կողմէ դրված։ Ադորամարը բոս արակյալ գսե, ծեր հոգիներն է, որ պետք է որ թլփատվին։ Եվ իսկ այսօր Երեմիայի մարգարեություն այսօրվան հատվածի մեջ գսե, ծեր ականջներն են, որ պետք է թլփատվին։ Բայց որովհետև ծեր ականջները անթլփատ են, անոր համարալ փակ են, փակ կոց են, որուն համար չեն կրնար գսե լսել Աստծո պատկանները։ Այնքան մեր ականջները խճողված են ցայներով, Ինչպես այսօր երբ որ դան մեջ իրարու հետ կխոսին եւ երբ որ սենյակի մեջ մեկը դա բարձրացային փածեր է TV-ն կամ ռադիոն կամ ինչ որ է երաժշտությունը մյուսը կխոսի մյուսը չլսեր ինչու՞ որ դեպական չ ուրիշ փանովը զբաղված է պետք է որ անչատե եւ գարենա լսել մյուսին ցայնը եւ այսօր որքանով մեր ականջները զբաղ են որքանով մեր ականջները անթրփադ են այսօր որ դժվար թե մենք լսենք Աստծո պատկանները Որտե՞ղ սիրելներ Աստված միայն անցյալին չէ որ պատկաններ փոխանցեց։ Այսօր Աստված մի պատկաններ կփոխանցի։ Այսօր Աստված նույն պատկանները կփոխանցի։ Գիտեք ինչու՞։ Որտե՞ղ Քրիստոս շատ հստակ օրեն գսե, «Վերջին ժամանակներ պիտի նմանին որու»։ Այն օրերում ինչ որ Նոյի օրերն էին, այն օրերում ինչ որ Սոդոմ Գոմորի օրերն էին։ Ուրեմն Քրիստոսի ըսածները սիրելներ ենթադրություն չեն։ Բարձավես համեմատությունը չեն, այլ ճշմարտություններ են, որ Քրիստոս կփոխանցի։ Ինչպես որ անցյալի Նոյի օրերուն ազդարարություն կար Աստծո կողմէ դրված Նոյի ճամփո ժողովուրդին, այնպես ինչպես որ ազդարարություն կար Սոդոմ Գոմորին Աբրահամի ճամփո մինչև Ղովդին, եւ ինչ որ դեր ունեցավ այն օրերուն նույնը դեղի մի դունենա նաեւ վերջին ժամանակներուն։ Իսկ այսօր մարդիկ ինչպես կփածվեն, ինչպես կուզեն փածադրել այդ բոլորը, իբրև բնական աղետ, բնության աղետ, ընկերության թրվածներ, այդ բոլորը մարդկային դրամապանությունն է եւ ծրագիրն է։
Իսկ Աստծո ծրագիրը շատ հստակ է։ Եվ ադոր համարալ այսօր ասված նույն ազդարարությունն է, որ իբրև գոչ կուղե մարդկության, անխդիր բոլոր մարդկության, բոլորին, որովհետև անհամբեր սպասումը կա, ինչ բանի, Քրիստոսի երկրորդ քալուստին։ Իսկ Քրիստոսի երկրորդ քալուստը ինչ քալուստ է։ Թագավորի քալուստն է։ Թագավորին քալուստն է։ Իր փառքով ամբերու վրա բազմած քալուստն է։ Ինչ ունելու համար թադելու, ովքեր մերածներն ու ողջերը։ Ինչպես միտեսե Արաքյալը Պողոս, ինչպես միտեսե նույն ինքն Հիսուս Քրիստոս, երբ որ մարդու որդին կա, ինչ միտեն է։ Իր աջ կողմիններուն եւ իր ցախ կողմիններուն։ Ինձ եկեք դուք բոլորդ, ինձ վերուկ եցեք դուք բոլորդ։ Անոնք որոնք արժանի էին արդարության, անոնք որոնք արժանի են ինչի՞ թատապարտության։ Իսկ եթե մենք այսօր որպես մարդկություն իր ընդհանուրքի ձերու մեջ, եթե այսպես ուրախ զվարթ է որ գաբրիկ, հաճախ նեղությունները եւ դժվարությունները կփորձենք հաղթահարել մեր մարդկային դրամապանությամբ, մեր մարդկային ջիքերովը, մեր մարդկային քիդությամբ, հարստությամբ, ապա պիտի տեսնենք, որ անոնք բոլորն իզուր են եղել, որտեղ հանկարծ պիտի հանդիպեն այնպիսի վիճակի մտածությամը, որ այլևս անել գացությունն է։ Այլևս փամը չունինք եւ չեն գալ գրնար ընել այդ բոլորին մեջ։ Եվ ահա ասիկ այս իմաստով է, որ Երեմիայի մարգարեությունը, երբ որ այսօր մենք կսերտենք սիրելներ, երբ որ կսերտենք այսօրվան ատնոցով կսերտենք, ապա պիտի տեսնենք, որ ասված նույն պատկանները գուղե, ինչպես ուղեց անցյալին Երեմիայի ջամփով իր ժողովրդին, այսօր նաև մեզ մեի յուրաքանչյուրին։ Եվ եթե ապար լավ փանանք ներագանչները, ինչպես որ անցյալին, երբ որ այս քիրկը գգարթային սրեներ, ամեն մեկուն ցերքին տակ չկար այս քիրկը, մեկ քիրկ կար։ Ինչպես որ օրինակը բերին անցած շաբաթներուն, Ղուկաս ավետարանին չէ որ կներկայացնեն, Հիսուս կսե իր սովորության համացան ժողովարան գնաց եւ իրեն դրվեցավ Եսայի մարգարեին քիրկը, պատատոցը։ Եվ հասած է այն բաժինը, որ դսեր այսպես. Աստծո հոգին Տիրոջ հոգին ին վրաս է, եւ այդ հատված երբ որ գարտած, ունգընթիրները, ոչ թե գարտածով մեկ հոգի է գարտածովը, բազում են ունգընթիրները, լսողները։ Եվ երբ որ լսեցին դսե, եւ Հիսուս ասա, հիմա որ դուք լսեցիք, ծեր այս լսածը գտարվեցավ, եւ դուք պիտի եսեք։ Այսպես եւ այսպես բացատրությունը կշարունակե Ղուկաս ավետարանչի 4-րդ գլխու շարունակության մեջ։ Բայց ասելի կհետևյալն է, այսօր էլ երբ որ մենք կգարտանք Երեմիայի մարգարեությունը, ասի Աստված եւ ասված հիմա պիտի խոսի, տեսնենք թե ինչ փոխանցեց մարգարեին, որովհետեւ մարգարեն ինչ որ լսեց ըսե ժողովրդին, եւ ոչ թե լսե մեգնաբանե ըստ այն ընթասավորե եւ այդպես ներգայացնե ժողովրդին, որտեղ շատ հստակ էին խոսքերը Աստծո։ Երեմիա, ինչ որ քեզի պիտի պատկամեմ, այդ պատկամը կնա եւ փոխանցե։ Ինչպես որ Քրիստոս նույն իմաստով դեր տվավ իր աշակերտներուն, ինչ որ ես ձեզի սորվեցուցի, նույնը սորվեցուցեք։ Ոչ այլևայլ ծևերով կամ, չգիտեմ, հատվածներով, հաբավումներով, հավելումներով, այսինչներով կամ այդինչներով, ինչ որ լսեցիր, գնա եւ փոխանցե այս ժողովրդին։ Եւ 6-րդ գլուխը կսկսի այսպես. Ով Բենյամինի որդիներ, Երուսաղեմի մեջ են քաշվեցեք, ու Թեկվեի մեջ փող հնչեցուցեք։ Դուրս եկեք եւ փող հնչեցուցեք։ Ինչու Երուսաղեմեն դուրս եկեք, որովհետեւ Երուսաղեմը պիտի գործանի։ Երուսաղեմը ինչ է, Աստծո քաղաք որպես։ Երուսաղեմը որպես ինչ քաղաք ճանցված, խաղաղության քաղաք ճանցված։ Երուսաղեմը նաեւ որպես ինչ քաղաք, բարսպաբատ քաղաք։ Եվ ասկի առաջ ինչ ասվեցավ, Երուսաղեմ քաղաքը հակառակ իր բարիսներուն, որուն թունգը վստահ է իր, ով Իսրայել, այդ բարիսները պիտի քանդվին։ Որ գնշակը եթե երբեք այդ բարիսները որպես պաշտպանություն էին քաղաքի համար, իսկ առավել եւս հոգեվոր իմաստով, եթե Իսրայելի ժողովուրդը իր պաշտպանություն ուներ որպես Աստված ինքեր պաշտպանողը, այլևս այս պաշտպանությունը չկա։ Որտեղ ճշտամին պիտի հարցակի եւ պիտի գոդորի այդ բարիսները։ Եվ ինչու ուր է Աստծո պաշտպանությունը։ Ինչու չի պաշտպաներ դերը։ Որտեղ հասած է պահը, որ այլևս այս ժողովուրդը պիտի չվայելի Աստծո պաշտպանությունը։ Ինչու, ինչտե պատճառը, որտեղ ձեր անօրենությունները շատցան։ Որտեղ դուք այլևս լքեցիք ձեր սկսեդերը։ Դուք ուրիշ ասվածներու յետևեք երթակ։ Դուք անդարներ գերտակ, փլուրներ կբարձրանաք, լեռներ գերտակ, ո՞ն ինչ ընենու համար։ Եթե ոչ պաշտամունքը, որու պաշտամունքն է ո՞մ համար։ Չէ՞ որ ցեզ համար պաշտամունքի վայրը հայտի էր ուրեր։
Չէ՞ որ ձեզ համար ճշտամունքի այսպես ասած արարգան դեպետ կոչտի արդարությունը, բայց չէ՞ որ ճշտամունքի ձեզ համար ով է Աստծո ճշտամունքն էլու է, դուք անդարները երթալով, փլուրներ բարձրանալով, ի՞նչ կնեք այնտեղ։ Եկեք քաշվեցեք, դուրս եկեք, փող հնչեցուցեք, պետակարամայի վրա նշան վերցուցեք, որովհետև Հյուսիսեն չարիք ու մեծ գոդորած գերեմնա։ Սիոնի աղջիկը քեղեցիկ ու փափուկ կնոջ նման ծուցի, հովիվները եւ անոնց հոդերը անոր պիտի երթան, անոր շուրջը վրաններ պիտի կանգնեցնեն, ամեն մեկը իր սահմանի մեջ պիտի հովվե, անոր վրա պատերազ պատրաստեցեք, ելեք ու գեսորին ելենք, վայ մեզի, որդեպ օրը կանցնի եւ իրիկվան ըստվերները գերգնան, ելեք ու քիշերով ելենք, եւ անոր փերթերը գործանենք, որդեպ զորքերու դերը այսպես կսե, ձարերը կդրեցեք, Երուսաղեմի թեմ պատնեշ կանգնեցուցեք, ասիգա պատժվելու արժանի քաղաք մնե, բոլորովին հարստահարությամբ լեցված, ինչպես ճրհորը իր ճուրերը կփխեցնե, անիգալ իր չարությունը այնպես կփխեցնե, անոր մեջ զրգանք հապշտագություն կտեսնվի, իմ առջևս միշտ ծավեր ու հարվածներ կան, ով Երուսաղեմ խրատվե, չլլաթե իմ հոգիս քեզ մե զատվի, չլլաթե քեզ ավերակ եւ ամբնակ երգիրը դարձնեմ գսե դերը։ Եվ առաջին իսկ առիթով պատկերացում մնե, որ գուտա, որ ու կնմանցնե Սիոնը գեղեցիկ աղջկամը։ Ես ական այնպիսին, որ թշնամի պիտիկա եւ պիտի գոդորե, այնպիսին, որ հովիվները պիտի կան եւ իրենց վրանները պիտի լարեն եւ այնտեղ հոդեր արածեն, եւ ովքեր են եկողների միջալոց, հոդարներն են, դեղացին բնիկը չէ, երուսաղեմացին չէ, այլ այն օդարը, որ կպատրաստվի պատերազմի։ Եվ առավել եւս տեսեք, այնպիսի պատկերացում մնե, որ գուտա, որ պատերազմի եկովը առավոտ, գեսորվան եւ իրիկվան, առանց թաթարի պատերազմ։ Որտեւ հաճախ միջարես պատերազմի ընթացքին քոնե որոշ ժամեր գային թաթար առնելու, չէ՞, գեսորվան այդ տակ, գեսորվան այդ ժամը արևու զորավոր վիճակի բահն է, դժվար թե զինվորները այսպես ասած այդ ուժ ունենան այդ տակ վիճակին իրենց այդ պատերազմը մղելու, թեկուզ այդպիսին արևու այդ զորավոր չերմությունը եւ տակությունը արգել չէ պատերազմը շարունակելու։ Տեսեք ինչպեսի պատկերացում մնե, որ թաթար պիտի չունենան պատերազմի եկողները, իսկ քիշերը եթե եպեք քոնե հանգիստի պահ է, որ զինվորները կամ պատերազմի եկողները բամը հանգիստն են քիշերով, անալ պիտի չունենան, ընդհակառակը քիշերով ալ պիտի պատերազմին։ Որքան արիտ է քիշեր ու ծերեք, կեսորվան կապ չունի ինչ ժամի է, թաթար չկա, միայն թե գոդորեցեք այս քաղաքը, ինչու, եւ այստեղ կնշե, որտեւ անոր մեջ հարստահարություն երևացավ, անոր մեջ անիրավություն կա, անոր մեջ զրգանք կա։ Եվ այս բարերը ինչու են, գիտեք, որտեւ այս ժողովուրդը երբ որ գանչվեցավ, սիրելիներ, ճիշտ այս է ամբողջ միտք բանին, երբ որ դերը իր ժողովուրդ որպես դուրս բերավ Եգիպտոսեն, դուրս չբերավ բարձավես, որպեսի Իսրայելը դուրս գա Եգիպտոսեն, այլ դուրս բերավ եւ հետեւյալն էին պայմանները. Ես ձեզի ասված միտելամ, եւ դուք ինձի ժողովուրդ, գնշակը, երբ որ հիմա դուք պիտի հետաք խոստացված երգիր մուտ գործեք, այնտեղ պետք է որ իմ ներկայացուցիչս ըլլակ այդ շրջանի մեջ, գնշակը, այդ մարդոց դուք պետք է ծանոթացնեք, ջանցնեք, խոսիք ու վկայեք որո՞ մասին, ճշմարիտ Աստուծո մասին։ Որտեղ մենք հաճախ այն մեսը կգարցենք, սիրելիներ, որ եթե երբեք Աստված մեզ գողտե, պետք է որ օգտե մեզ, եթե Աստված մեզ պետք է ազատի, Աստված պետք է որ ազատի մեզ, եթե Աստված մեզ պետք է առողջություն տա, Աստված պետք է մեզ առողջություն տա, ի՞նչ կնշարկի, ի՞նչ ապա ինչու գա այնտեղին։ Այս է մեր վերապերմունքը Աստծո նկատմամբ, եւ այնպես մնա մեր վերապերմունքը Աստծո նկատմամբ, որպես թե մենք ենք Տերը ինքնեծարան։ Այս է մեր վերապերմունքը Աստծո նկատմամբ։ Հաճախ մենք կմոռնանք, որ ինքն է արարիչը, մենք արարածներն ենք, մենք արարած ենք, մենք արարիչը չենք,
Բայց հաջող մենք ձեզ գտնենք այնպիսի վիճակի մեջ, որ մենք ենք արարիչի ինք արարածն է, անոր մար թունուլիստը գուտանգիրեն և գսենք, հիմանդ ենք պժշկե, անքործ ենք գործ դուր, այս ենք, այս ինչ ուզենք, թրամ չունինք թրամ դուր, այս է մեր վիճակը, եկ ուկա գսե, դուք ինչ սկսագնել ձեր մեջ, ձեր մեջ կա զրգանք, ես ձեր ինչ վիճակ է ազատեցի, Եգիպտոս ինչ վիճակի մեջ էիք դուք, զրգված էիք, ես ձեզ ազատեցի, Եգիպտոսի մեջ ինչ վիճակի մեջ էիք դուք, հարստահարված էիք, ես ձեզ ազատեցի, եւ երբ որ ես ձեզ ազատեցի, ինչու ձեզ ազատեցի, որպեսզի դուք դառնաք վգաներս, այսական անոնց, որոնք հիմա ձեզ պիտի զրգեն, ձեզ պիտի հարստահարեն, եւ դուք պիտի դառնաք վգաները, այսօր ալ հաջող սերները, երբ որ դերը մեզ գփրկե, գացութենեմը ինչու գփրկե, ինչու գփրկե, բարձրավես որպեսզի 50 տարեկան եմ 60 տարեկան լինա, որպեսզի եթե 70 եմ քիչ ավելի 80-ը լինա, Եվ կամ եթե գփրկե, գփրկեն նպատակի համար, ծրակիր ունի այդ փրկության մեջ։ Եվ այդ էր ազդարարությունները անոնք էին, որ դերը դու ցույց տվավ։ Եվ տեսեք մեկ այլ ուրիշ բանի մը գնմանցնե, դու գսեք, գիտես ինչի գնմանիս, գնմանիս այն չրհորին, որ չուր կփխեցնե, չրհորը չուր կփխեցնե, ոչ, չրհորը չուր չի փխեցներ, չրհորեն չուր կքաշենք, Գնշանակե գիջեցնեն թույլը, որպեսի չուր քաշենք, եւ այնքան շատացած է չարությունը այս ժողովրդի մեջ, որ այլևս սկսած է փխիլ, փխիլ։ Թումբ եք չունես իջեցնելու չարություն դուրս քաշելու։ Ինք արդեն այնքան շատացած է իր մեջ չարությունը, որ դարձած է չրհորը, որ չուր կփխեցնե։ Չրհորը չուր չի փխեցնել։ Աղբյուրը չուր կփխեցնե։ Չրհորը այնքան խորունգ է, որ հազիվ թե գարենանք այդ չրորեն չուր կաշել, բայց կսե հասած է բահը, որ այլևս քո մեջ եղած չարությունը դա այնքան շատացած է, որ սկսած է չուր դուրս բխիլ, եւ ճիշտ այդ իմաստով է այնպես ըրե, խրատվե, ով Երուսաղեմ, խրատվե, թարցի եկուր, քաղաքի մասին չէ խոսքը, հնագիչներու մասին է խոսքը, խրատվե, թարցի եկուր, որպեսզի հանկարծ չլլատե իմ հոգիս քեզ Լքե։ Որտեւ անգամը որ լքեց։ Անգամը որ լքեց։ Շատ ավելի ծանր է վիճակը։ Եվ այս բոլորը խորքի մեջ չառնենք այդ փածասական ու շղթական բաժինը։ Այլ առնենք Աստծո ողորմությունը։ Եվ հիմա պիտեսեք, ինչի մեջ կգայանա այսքան խիստ ոճով Աստծո ողորմությունը։ Պողոս Արաքյալը գսե, եթե Աստված գխրատե, ուրախացե, որտեւ իբրև հայր, իբրև հայր գխրատե, իբրև հայր կսիրե, այլևս ինչու պիտի խրատե, ինչն է իր շահը այսպես ասած, որ խրատե, բայց որովհետև գսի այնքան սիրեց ու գսիրե մարդը, չուզեր անոր գորուստը, անոր ամարալ կխրատե։ Այո, մի կուց է, եվ այդպես ալ գսե Պողոս Արաքյալը։ Երեխաներուն ամարալ գսե շատ հաջելի չէ այդ խրատը, որով գարձր այդ խրատը, քիչ մը ցավ ծնող է այդ խրատը, գնեղացնե այդ խրատը, բայց փարիքիս համար է այդ խրատը։ Որտե սիրենե վերջի վերջով գործընծնող ինքը չէ, մենք պիտի գործընծնենք։ Եվ անգամը որ գործընծուցինք, եւ գործվելիկը կամ գործցուցած վիճակը ուրիշ բան չէ, դա ոչ հավիտենական կյանքն է։ Եվ ճիշտ անոր համար է, որ դերը չուզեր, եւ այդպես կսե Եզեգելին, ես կսե մեղավորին մահը չեմ ուզեր, այլ անոր թարց եւ փրկությունը ուզեմ։ Եվ անոր համար եթե քիչիկ մը խիստ է ոճը, գարձր կթվի, այդ գարձության մեջ տեսնենք իր ողորմությունը, ինչ կուզե, ինչպես կուզենք, որ վարվին, շոյելով, ինչ որ այսօրվան ամբողջ դրված կնե, անոր համար գիտեք ինչ կմեծնա նոր սերունդը, թուլամորթ, թուլամորթ, անդարբեր, Եվ անոր քիչիկ մը խիստ ոճով խոսիս, կսկսի նեղվիլ, ինչու որ վարժված է այդ պապկության, վարժված է այդ մեղմության, եկը քննադատեն ասելա, ինչու այդ խիստ ոճը օգտագործես դու,
Չէ, մարդ է պետք է հասկնա։ Անհարմար ինչ որ այսօր դեղին ունենան, ով է անողը, մարդն է անողը։ Համեմատենք մեր կյանքը անասուններուն հետ։ Ապա պիտի տեսնենք, որ անունք շատ ավելի լավ կյանք կապրին, քան դեմենք։ Անունք չունին դժվարություն թմրամոլության մեջ ինալու։ Անունք չունին դժվարություն ընտանիքան դակտատներու մեջ են անցնելու։ Անունք չունին դժվարություններ օրվա ապրուստը ապահովելու տակնաբու ունենալու։ Մեզ մեջ շատ ավելի լավ կյանք կապրին անունք։ Ուզենք կամ չուզենք։ Եվ դերը անոր համար է, որ Լուկա գոչ կուղե։ Կսես ժամանակները շատ կարճ են, շատ կարճ են։ Ժամանակները շատ կարճ են, քողի պես են։ Ոչ ոք գիտե անոր օրն ու ժամը երբ կուկա։ Եվ գոչ կուղե դերը, որ թարցի եկեք, թարցի եկեք, որտեղ ձեր մեջ ինչ կա հարստահարություն, ձեր մեջ չարություն, ձեր մեջ զրգանք, ցավեր ու հարվածներ, ինչու, ձեր մեղքի պատճառով։ Զորքերու դերը այսպես կսե։ Իսրայելի մնացորդները այգի պես, բոլորովին ջրաքաղ բիդենեն, քուցեր գթողի պես գողովներու թարցուր, որու խոսիմ ու վգայություն տամ, որ լսեն, ահա անոնց ականջները անթլփատ են։Եվ չեն գրնար մտի գնել, ահա տիրոջ խոսք անոնց արջև անարգվեցավ, անգե չեն ախորժիր, տեսեք, ոչ թե միայն չեն լսեր, այլ եթե հանգարձ լսեն, պիտի չախորժին, պիտի չախորժին, ինչպես որ այսօր եւս, եւ որ հրավեր ոչ կուկա ապաշխարության զղջումի, անդրադարձի, գիտակցության, որ վերադարձի սխալ ընթացքեն, պիտի չախորժի, եթե նույնիսկ լսեց, իրեն համար ախորժելի պիտի չլը, ինչպես որ իսրայելի ժողովրդին, անթլպատ չեն լսեր, կանարգեն խոսքը, տեսեք, քանի որ նկարագրային գիծեր կուտան, անթլպատ է ականջը, կնշանակե չարության կլեցուն, որտեղ ինչ որ անցյալին թլպատության օրենք դվավ, նշան դվավ, որպես դերը Աբրահամին եւ Աբրահամին հետո գալիք սերունդներուն, ադիգա ուրիշ բան չէր, եթե ոչ որպես նշան, որ իրմե հերու վան է, արգելքմը, աղմը, երևույթմը, որ զինք թեպի նախ անչադե մյուսներեն, եւ անով թարցնե իբրև Աստծո ժողովուրդ։ Եվ Ադոն համարա, երբ որ հիմա թլպատությունը թարցա, բարձավես արդակին նշանմը, բողոս արակյալ ճիշտ անոր համար կուկա եպսե, ձեր հոգիները թլպատված պետք է լան։ Հոգիի թլպատությունն է անրաժեշտ, եւ ոչ թե միայն մարմնավոր թլպատությունը, որտեղ մարմնավոր թլպատությունը դրվեցավ իբրև նշան, անով սորվելու հոգևոր թլպատության հասնելու համար։ Եվ հիմա գսե նաև ձեր ականջները անթլպատ են, կնշանակե չարիքով լեցուն են այս ականջները, գախորժիկ այդպիսի բաներ լսելու, եւ հանգարձ երբ որ Աստծո պատկանները պիտի լսվին ձեզի, անախորժ կտվի ձեզի։ Չեք լսեր մեկ, գանարգեք այդ խոսքը, կնշանակե սկսակ լսել, բայց պիտի անարգեք այդ խոսքը, եւ առավել եւս պիտի չախորժիկ դրված այդ պատկաններեն։ Սակայն ես դիրոջ փարգությունով լեցված եմ, ինձ ինքս զսպել են հոգնեցա, զանիգա թուրսը պիտի թափեմ տղանքներուն վրա ու նաև երիտասարդներուն ժողովին վրա, կանզի այր ու գին մարդ ձերն ու տարիքը առած պիտի բռնվին, եւ անոնց դուները, ակարակներն ու գիները մեկտեղ, օդարներուն ցերկը պիտի անցնին, որտեւ երկրին բնակիչներուն վրա իմ ցերկս պիտի երկընցնեմ, գսե դերը, որտեւ անոնց բզդիկեն մինչև մեծ, ամենք ակահության յետևե եղան, մարգարեին մինչև կահանան, ամենքը սդությամբ կվարվին, եւ իմ ժողովրդից աղջկան վերքը հարևանցի բժշկելով խաղաղություն է, խաղաղություն է գսեն, երբ խաղաղություն չկար։ Վերքը փոխանակ խորքը բուժելու, հարևանցի կբուժեն։ Մեղքին մասին փոխանակ խորքը տապանցելու, մեղք չէ գսեն, վնասչուն, մեղք չէ, մեղք չունի, երևույթ է, այսօրվան ընդունված եղանակն է։ Մեղքի մասին շատ մի խոսիլ, ինչու խոսիլ մեղքի մասին, չէ,
Ինչու խոսիր վերքի մասին։ Փաթաթե վերքը, որպեսզի չտեսնես այդ վերքը։ Բայց այդ վերքը հոն է։ Փոխանակը վերքը քուջելու հարևանցի եւ ինչ կսեն խաղաղություն է։ Խաղաղություն։ Երբ խաղաղություն չկա։ Այսօր շատ կլսենք այս բառը։ Ժողովներ կմարվին, թրամներ կձարսվին, ճամփորդություններ տեղի կունենան։ Եմ մենք ականջ կուտան։ Լսեմ ես, մենք ականջ կուտան։ Այսինչ նախակահում կնած, այսինչ նախակահ, այսինչ նախակային է ժողովը ավ։ Լավ պիտի լը, ինչը քալ դարի լավ պիտի լը։ Եվ խորքի մեջ խաղաղություն չկա։ Որովհետև միայն Հիսուս Քրիստոսի տված խաղաղությունն է ճշմարիտ խաղաղություն։ Բայց մենք որպես ժողովուրդ այդ հոսանքի մեջ ենք։ Գամա թե ագամա։ Անգեզ այսօր երբ որ լուրերը մտի գնենք, չենք խանտավարվի։ Շատ խանտավարվինք։ Նախակա քնած ասինչ տեղ, պիտի հանդիպի ասինչ նախակային, եւ պիտի ստորագրեն համաձայնագիր։ Ինչ համաձայնագիր։ Ով որ ու վրա կխնդա։ Եվ գույրը կդառնա գույրին առաջնորդ։ Եվ մենք հույսով կսպասենք, որ մե մարդոց մե։ Եվ գսե մարգարեներն ու քահանաները, մեծերն ու փոքրեր, տղակներն ու աղջիկներ, բոլորն ալ ակավության հետևե, եւ փոխանակ վերք բուժելու հարևանցի մագերեսային եւ սուտ վգայություններով կսեն խաղաղություն է, խաղաղություն է, եւ խորքի մեջ խաղաղություն չկա։ Միթե իրենց բղձությունը ռած Ադենը կամճտան, բնավ չեն ամճնար ու բատկարիլ չեն գիտեր, անորամար ինգազներում մեջ պիտի ինան, անոնց այցելություն հրած Ադենս պիտի կլորին կսետերը։ Կլորման բատճար, սայտակումի, ինալու։ Ինչպես որ նաև հետո ով պիտի լարատ կլորման բատճարը, Հիսուս Քրիստոս ին։ Կսե անգյունակարմն է, որում վրա պիտի գարուցվի։ Եմ նույն այդ անգյունակարը եղամ նաև, կլորման պատճար։ Շատեր անոր զարնվելով իդի կլորին։ Այդ քարին զարնվելով իդի կլորին։ Եվ որպես այցելության կամ շատեր իդի կլորին։ Հայց դեսեք արդեն Երեմիայի օրերեն գուկա այնպես մներգայացնելու, որ այս ժողովրդին վիճակ այնքան վատ ծառացած է մեղքով, որ ուրիշ դափերակ չէ մնացած, պետք է որ մաքրակործ է, պետք է որ մաքրակործ է։ Անորոշ ժամանակները, որում մեջ կապրինք, միշտ է միգուցե սարսափեցնե, այս ինչ կսպասվի մեզի, ինչ որ Քրիստոս կսեր։ Վերջին ժամանակները պիտի նմանին Նոյի օրերում, վերջին ժամանակները պիտի նմանին Սոդոմ Գոմորին։ Սոդոմ Գոմորը ուր, մենք ուր։ Այո, Սոդոմ Գոմորը ուր, մենք ուր։ Բայց ոչ մարդկային մտայնությունը, դրամապանությունը, մտածելակերպը, ապրելակերպը, վարկ ու պարկը ուրիշ բան չեն հիշեցներ, եթե ոչ անցյալի այդ վիճակը Նոյի եւ կամ Սոդոմ Գոմորի։ Դերը այսպես կսե, ճամփաներու վրա գայնեցեք ու նայեցեք, եւ հին շավիղներուն համար հարցուցեք, թե որն է բարի ճամփան, պանոր մեջ են քալեցեք, որպեսի ձեր հոգիներուն հանգիստը գտնեք, բայց անոնք ասին, անոր մեջ են պիտի չքալենք։ Եթե անցյալին գարթակ երկրորդ օրինաց քիրքը, դերը երկու ճամփա ցույց կտա։ Երկու ճամփա այն իմաստով, որ գսե, եթե այս ճամփան ընդրեցիր, այս ճամփան քեզի դեպի կյանք կտանի։ Իսկ եթե այս ճամփան ընդրես, այս ճամփան քեզի դեպի մահ կտանի։ Թուն այս ճամփան ընդրե, որ թեպի կյանք կտանի, որպեսի կյանք ունենաս։
Եվ գսե յետ վերադարձեք այն ճամփուն եւ շավիղներուն, որ ես ցեզի ցույց տվի։ Բայց դուք ինչ կպատասխանեք։ Մենք պիտի չերտակա ճամփով։ Ճամփա ասելը սիրելն է նաեւ նշանակի ապրելակեր, կենցաղ, գյանքի ցև։ Ասված գսե ուղությունը դվամ ինչպես պետք է ապրի մարդ արարածը։ Բայց եկուր դեսոր մարդ այնքան գամագոր է, որ պիտի չուզե հետևիլ Աստծո գծած ճամփուն։ Եվ պիտի դառնա եւ պիտի ասի, չէ՞ որ ես ազատ կամք ունիմ, ես կուզեմ ես որոշել, որ ճամփով պիտի երթամ։ Բայց հանկարծ քու որոշա ճամփովը դե փորգերտաս եւ հարվածներ տեղի կունենան, դառնալով գսես ուր է Աստված, ինչու՞ չի պաշտպաներ զիս։ Բա չէ՞ որ Աստված քեզի ցույց տվա, որ ճամփով պիտի երթաս։ Եվ անորոմալ գսես դուք ինչ գործ ունի եկեք դոսի ճամփան երթանու։ Դուք ինչու՞ երթակ եկեք տացենուն գծած ճամփովը։ Բայց որքի մեջ իրենք Եգիպտոս չէին երթալ, կամ այն ճամփու մեջ չէին, որտեղ Եգիպտոս գտանի, այլս էլ գուզե ինչու գաբրիկ այդ ցևով, ինչու գաբրիկ այդ կենցաղով, ինչու չես ցես կանչեցի Եգիպտոսեն դուրս բերի, որբեսի ալ այդ ցևով չապրիկ, այլ ապրիկ ասո գծած ճամփուն համացայն։ Եվ ինչ կպատասխանեք։ Մենք այդ ճամփուն չեն, այդ ճամփով չեն գուզեր քալել։ Ձեր վրա թեդեր թրի, փողին ցայնը մտի գրեք, պայծանոգսին մենք պիտի չնենք, ուրեմն ով ազգեր, լսեցեք, ով ժողովուրդ, անոնց մեջ եղած բանը քիցեք, լսե ով երկիր, ահա ես այս ժողովուրդին վրա չարիք պիտի բերեմ, իբր անոնց խորհուրդներուն բդուղը, որտեղ իմ խոսքերուս մտի չրին, և իմ օրենքը սալ մերժեցին, ինչու ինձի սապայեն գնդրուկ կա, ու հերավոր երկրի անուշահոտ խունգեղեք, Ձեր ողջագեզները ընդունելի չեն եւ ձեր զոհերը ինձի հաճելի չեն։ Որպես Աստծո հաճելի լայն հերու դեղերեն խունգեր գնդրուկ կսե պայծանուկ օգուտ չունին այլևս։ Անոնք օգուտ չունին։ Ինչպիսի թանկագին խունգեր ալ բերեք, ձխեք Աստծո տաճարի մեջ, դեր գսե ձեր այդ խունգերը, զոհերը ընդունելի չեն։ Ես զոհ չեմ ու ձեր այլևս գսե դեր, ողորմություն ուզեմ։ Ինձի համար այլևս զզվելի են այդ զոհերը, ինձի զոհ մի մատուցեք։ Որտե մեկ կոմե զոհը գնձայես տուն, մեկ կոմե խունգը գծխես տուն, և երբ որ գավարդի ամեն ինչ, գվերաթարնաս արորյայիտ և գնես այն ինչ, որ Աստծո կամքին հագարակն է։ Ինձ այդ խունգը մի ծխեր, բարեկամ։ Ինձ այդ ընձան մի ընձայր գսե դերը։ Եվ ադորեմը Պողոս Առաքյալ գսե, ասված ինչպիսի ընձամն է, որ կպնդրե և կուզե։ Ձեր հոգիները ընձայեցեք Աստծո։ Եվ Դավիթը 51-րդ Սամոսի մեջ ինչ գսե։ Եթե ընձա ուզեիր, ուզածդ եթե ընձա լարսո, ես կմատուցանեի, բայց գսե ուզածդ ի՞նչ է, զղջուններից հոգին լեցուն, զղջումով լեցուն, հոգի մը կուզես տուն, ով Աստված, այսին ապաշխարության, խոստովանության, վերադարձի, ալ մի երթար այդ ճամփով, այն ճամփան, որ դեպի քեզ գորուստ կտանի։ Եվ հիմա գսե դուք հերու դեղերեն գտրուկ կբերեք, խուն կբերեք, ամենաթանկագին դարբերակները կբերեք, բայց գսե ձեր զոհերը ողջագեզները ընդունելի չեն և հաճելի չեն։ Անոր համար դերը այսպես գսե. «Ահա ես այս ժողովրդին առջև խոչեր պիտի տնեմ, հայրերը որդիներուն հետ մեկտեղ անոնց զարնվելով պիտի կլորին, թրածին ու փարիգամը պիտի գործվին»։ Վերջին հատված դեր այսպես կսե, ահա հյուսիսի երկրեն ժողովուրդ մգուկա, երկրի ծայրերեն մեծ ազգմը, անոնք աղեղ և նիզակ կգրեն, անոնք անկուտ են և անողորմ, անոնց ծայնը ծովու բես կքորա, անոնք ծիերու վրա գեհեցնեն ու բադերազմիգի բես կեզիտեմ գշարվին, ով թուստր սիովնի, անոն լուրը լսեցինք, ծերկերնիս թուլցան, ծավերը մեզ բաշարեցին, ծննդական գնոջ երկունքի բես, արդեր մի ելեք ու ճամփաներ մի բդդիկ, որտեղ չորս կողմը թշնամիին սուրն ու վախը գա,
Ով իմ ժողովրդիս աղջիկը, քուր ցակիր, մոխիրի մեջ թավալե, ու խիստ տարն ողբով լաց, ինչպես մեկ հադիկ դղումը վրա գուլան, որովհետև գործանողը հանգարց մեր վրա պիտի գա. Քեզ իմ ժողովրդիս վրա փորձի չկարգեցի իբր փերթ, որպեսի անոնց ճամփան քիտնաս եւ փորձես, ամենքը գամագոր ապստամբներ են, բանսարգության կբդդին բղինց ու երկաթ են, ամենքը ապականած են, փկոցը այրեցավ, գաբարը գրագեն հադավ, արձատակործը կբարապ տեղ աշխատի, որև չարերը չվտարվեցան, անոնք ամբիդան արձան պիտի գոչվին, որովհետև դերը զանոնք մերժեց. Պատկերավոր արտահայտություն մնևոր ցույց կտա Թշնամիին կալուստը, եւ այս վարակային Ասորեստանն է, Փապելոն, ինչպիսի ահարգու զինվորներ, պատերազմողներ են, նիզակ գործածող, ցիեր օգտագործող, որ ուրիշ բան պիտի չնեն, եթե ոչ պիտի գոտորեն. Ուստի թունին չրե, քուր ցակիր, մոխիրի մեջ թավալիր, քուրցը ծագող, այսպես ասած, հագուստի դարբերակը, եւ այդ մոխիրը ապաշխարության նշան են, խորհրդանիշ են. Այդ բոլորով հանդերձ ապաշխար է, թարցի եկուր։ Բայց երբ որ կշարունակի պատկերը ցույց կտա, որ անոնք կսե ինչպիսին են, երկաթ ու արծաթ են, բայց գերծ տարբերակը, այլևս կսե հնոցի մեջ գաբար չմնաց։ Իմիջարյուս գիտեք, որ գաբար այն մետաղն է, որ երբ որ գծուլեն, մետաղը վիդիցուլեն արձատն ու ոսկին, գաբարով կխառնեն, որպես իրավես մաքրվի անոր մեջ ավելորդացները։ Կսի այլևս արձատակործը ինչն է, գաբար այլևս հատած է։ Եվ խորքի մեջ ով է ճշմարիտ արձատակործը, դերը ինք, ով է մեզ մաքրողը, դերը ինք, բայց այնքան կսի չարությունը չածակ ու մեջը, այլ գաբար չմնաց։ Ինչ տարբերակ օգտագործեմ, որպեսզի քեզ զդեմ, մաքրեմ։ Եվ այս վերջին հարվածն է, որ պիտի գա, եւ այդ հարվածը քոնե միգուցե քեզի արիտ դա անդրադարձի գիտակցության, որ գնշանի սիրեներ այսօր, եթե այս հատվածը գուզենք տեսնել մեր ամենօրյա կյանքի մեջ, հաջող այս կամ այն ձևով մեղքի անօրենության մեջ են գիտակցաբար կամ անգիտակցաբար, եւ դերը ինքը տարբեր տարբեր արիտներով փող կհնչեցնի, դերը ինքը տարբեր տարբեր արիտներով նշան կուտա մեզի։ Եթե անդրադարձանք, որ այդ նշանները մեզի համար են, բայց հաճախ գիտեք, մեր մարդկային նկարագիրը այնպիսին է, որ այդ նշանները մեզի համար չեն, ուրիշին համար են։ Այդ հարվածները, որ գուկան մեզի համար չեն, կարծեք ուրիշին համար են։ Անորը հաճախ անդարբեր կմնան, բայց այդ նշանները մեզի համար են, թարցի եւ ապաշխարության համար են։ Հետևաբար օգտագործենք արիտը, որ չհասնի բահը, որ այնպես մսի արձատակործը, եւ կա այն եզրակացության, որ այլ գաբար չմնաց, ուրեմն ինչ պետք է, հարված։ Հաջող կպատահի այդպիսին, խոսքով, նշաններով, արդահայտություններով, դեր կմիջամտե, բայց մենք այսպես անդեղյակ կուզենք թվել, մենք չլսելու կուզենք կար, թե մեզ համար չեն անում, այս խորքի մեջ մեզի համար են, որովհետև դերը կուզե, որ մենք, եթե գանչված ենք, իր ժողովուրդը ըլլալու, սիրելիներ, իր ժողովուրդը ըլլալ չի նշանակեր գիրակի օրը կամ շաբթվան քանի օրերու մեջ աղոթական բահեր ունենալ, Աստծո ժողովուրդը ըլլալ կնշանակե Աստծո նմանիլ, Աստծո ժողովուրդը ըլլալ կնշանակե ամբողջական վստահություն ունենալ, Աստծո ժողովուրդը ըլլալ կնշանակե ամենօրյա մտերմություն եւ հարազատություն ունենալ Աստծո հետ, Աստծո ժողովուրդը ըլլալ կնշանակե Հիսուս Քրիստոսի նմանիլ։ Եվ ահա այս ընթացքի մեջ է, թե ինչ վիճակներ է, որ մենք կանցնենք, եւ անորոշ առաքյալները գսե ուրախացեք, երբ որ փորձություններում են կանցնենք, որովհետեւ այդ փորձություններեն ինչ պիտի ծնի դուրս, համբերություն, համբերությունեն ժուժգալություն, ժուժգալությունեն դոգնություն, դոգնությունեն հույս, հույսեն հավատք, հավատքեն սեր, եւ ի վերջո այս բոլորը մեզ թեւի ուր ու որ ուղղությամբ պիտի առաջնորդեն Հիսուս Քրիստոսի նմանելու։
Եթե այս չէ մեր ոչումը, որպես Աստծո ժողովուրդ, հավայ ինչու է, որ մենք կանչված ենք հնլարու համար Աստծո ժողովուրդ։ Մենք կանչված ենք, մեզ կանչած է ինքը լալու մեր Աստվածը և մենք լալու իր ժողովուրդը։ Եվ այդ գոչն է, որ գուղե Տերը, թարցիր, թարցիր։ Եվ մնայուն գոչ է, մեկ անգամման համար գոչ չէ, մնայուն գոչ է, մինչև իր երկրորդ քալուստը, թարցիր, և եթե թարնաս, քեզ կփրկեն, եթե թարնաս, քեզ կմաքրեմ, եթե թարնաս, քեզ ցունեն ավելի ջերմակ կնեմ, միայն թե դու թարցիր, որպես ես ալ քեզ փրկեմ։ Աղոթենք։ Բաբան ամենայնի Քրիստոս, աչքո հովանի լիցի դերամենի, իդվեր եվ եկրշերի, ինը ստիվինան, իկն աղջանար, ինը չէ եմ եղանդին, զիմ երբ էք սասածած, երբ որ միանակոր հացոց, եմ մեզ սպաս մոնելացիս, ամեն։ Ամեն։